Բարև ձեզ, այսօր իմ հյուրը բիզնես խորհրդատու հոգեբան Լեհաստանի հոգեբույժների ասոցիացիայի անդամ Արմեն Մեխակյանն է։ Բարև ձեզ, պարոն Մեխակյան։ Բարև ձեզ։ Ես գիտեմ, որ դուք տարբեր մասնագետներից բաղկացած խմբով եք Հայաստանում, Լեհ մասնագետների, ովքեր են ընդգրկված այդ խմբում և այցի նպատակը ո՞րն է։ Այցի նպատակը ընդհանրապես Հայաստանը տեսնելն է և որոշում կայացնել, թե հնարավոր է հետագայում փորձել ավելի հաճախ Հայաստան գալով սկսել որևիցե փոխհարաբերություններ լայնացնել հայերի հետ, ու մասնագետները մի անձ թարգմանիչ է երեք լեզուներով և ունի թարգմանչական ոնց որ փորձ և երկուսը իրենցից HR դիրեկտորներ են մեծ խմբերում, IT ոլորտում և բանկային ոլորտում։ Այսինքն ներդրումային հնարավորություններ են ուսումնասիրում Հայաստանում։ Ներդրումային մի կողմից, մյուս կողմից հայերի տաղանդներին են ուզում քնտրել։ Իրենք ասում են, որ նույնիսկ շատ զարմացած են, որ առաջին անգամ են ընդհանրապես Հայաստանում, ասում են, որ Երևանը տալիս է նման մի պատկերացում, ոնց որ եվրոպական քաղաքներում լինեն, ու հուսով են, որ կունենան հնարավորություն գտնել տաղանդներ, որոնք որ պակասում են եվրոպական երկրներում, հատկապես Հայաստանում, գնալով քիչ են անձնավորությունները, որոնք որ ունեն բարձր կրթություն և հնարավորություն, ունակություններ, որոնք որ պետք կգան, օրինակ, IT ոլորտում կամ բանկային ոլորտում։ Այսինքն համագործակցություն ունենալ բանկային, IT կազմակերպությունների հետ։ Այո, մի կողմից հետաքրքրված են հենց այդ հայկական տաղանդներով, մյուս կողմից էլ փորձում են պատկերացնել, թե հնարավորություն կունենային տեղափոխել, օրինակ, ֆիրմաների մասերը Հայաստանում։ Ահա։ Հատկապես շատ մեծ տպավորություն է թողում իրենց վրեն այս վերջի 4 տարվա ընթացքում կատարված փոփոխությունները, կապված օրինակի համար հարգերի հետ կամ ընդհանրապես օրենքի հետ կախված Հայաստանում որևիցե մի բան ներդնելու, ու իրենք եկել են եզրակացության, որ բավականին հեշտ ու հարմար է, ավելի ճիշտ ասած ապահով է նման բալի մասին մտածելը հիմա։ Ինչ տպավորություններ են ստացել Հայաստանից, արդեն եղել են Երևանում և տարբեր մարզերում, ինչ տպավորություններ ունեն։ Եղել ենք Երևանում, Տատևում, Դիլիջան, Գյումրիում նույնիսկ, և տպավորությունը շատ լավ է, դե իսկապես Երևանը ոնց որ եվրոպական քաղաք լինի, առաջի տպավորությունը դա էր, որ շատ ապահով է, օրինակ ուշ երեկոյան ժամին պտտվելով Երևան, զգում են իրենց շատ ապահով, դա կարևոր բան է, բացի դրանից ասում են, որ օտար երկրացները, ոնց որ օտար երկրացների համար Լեհաստանը շատ, Հայաստանը շատ լավ երկիր է, որտեղ իրենց զգում են որպես իսկական հյուրեր։ Դա սովորական բան չէ, օրինակ Լեհաստանում հակառակը։ Դա լինել է օտար երկրացի, դա չի նշանակում, որ լավ ենք ընդունվում, իսկ Հայաստանում իրենք ունեն ընդհակառակը, պատկերացում, որ եթե օտար երկրացի ես, դա բավական է, որ քեզ լավ ընդունեն։ Այդ էր առաջի իրենց տպավորությունը։ Երևանում այս օրերին ընթացող բողոքի ակցիաները որևէ կերպ չեն խոչընդոտում տեղաշարժին կամ մտափոխվեն, որ ներդրումներ, համագործակցություններ չանեն այստեղ։ Դե իսկապես մի քիչ դժվարացնում էին տեղաշարժելը, խցանումներ են փողոցներում և չէին հասկանում ինչ է կատարվում, դե ես էլ չգիտեի ինչ է կատարվում, մի քիչ պետք է լսեի, որ հասկանայի ինչումն է հարցը, ու իրենք մի կողմից եկան եզրակացության, որ դա մի քիչ վտանգավոր է, որովհետև չգիտենք, թե ապահով կլինի Հայաստանում, որովհետև մի բան ստեղծել է, բայց մյուս կողմից ասացին, որ հետաքրքիր է դա, որ եթե ունեն հնարավորություններ ցույցեր անելու փողոցներում, ապահով կերպով, դա նշանակում է, որ երկիրը տալիս է նման հնարավորություն, որպես մնացած զարգացած երկիրները, որտեղ որ ամեն մարդ ունի հնարավորություն իր ձայնը բարձրացնելու։ Մյուս կողմից էլ դա ճիշտ ասած շատ փոքր են այս ցույցերը, այդքան էլ մեծ չէ համեմատած ամբողջ Երևանի բնակիչներին, դրա համար իրենք ընդհանրապես նույնիսկ այս իրավիճակը իրենց վստահեցնում է, որ արժի Հայաստանին նայել որպես զարգացած երկիր։ Ժողովրդավար երկիր նաև այդ թվում, որովհետև իրականում այդ բողոքի ակցիաները, խոսքի ազատությունն ապահովված է մեր երկրում։ Դուք ինքներդ Լեհաստանում լայն գործունեություն եք ծավալում, աշխատում եք այնպիսի ընկերությունների հետ, ինչպիսիք են Pfizer, Citibank և շատ այլ հայտի միջազգային ընկերություններ, Հայաստանում ինչ ծրագրեր ունեք, որոնք մտադիր եք իրականացնել։ Ուրեմն Հայաստանում շատ կուզենայի լայնացնել ծրագիրը, որը որ կապված է կրթության հետ, առաջի մի կարելի ասել նույնիսկ գերազանքը դա է, որ Հայաստանում շատ
ժամանակ կամ հնարավորություններ ստեղծենք կապված սրա հետ, որ ժողովուրդը ավելի հասարակություն ունենա ավելի լայն տեղեկություններ հոգեբանական եւ հոգեբուժական ոլորտի մասին, եւ մտածում եմ այդ մասին, որ մի կողմից ստեղծենք հնարավորություններ դպրոցների համար, ասենք համալսարանները, որ կարողանան ունենալ, ասենք, երկու երկրների կողմից տված դիպլոմներ, որոնց շնորհիվ որ կունենան հնարավորություն աշխատելու եվրոպական երկրներում։ Օրինակ, եթե օրինակի համար բժշկական ինստիտուտը ավարտելուց հետո, որևիցե մեկը 4 տարվա ընթացքում ավելացնի իր կրթությունը, դառնալով ֆիզիոթերապևտ, դա բժշկների կամ հոգեբանների համար է, եթե ունենային հնարավորություն անելու ստեղծելու դպրոցներ Հայաստանում բաղկացած լեհական կամ մնացած եվրոպական երկրների դպրոցներից, իրենք ավարտողները կունենային հնարավորություն աշխատելու Եվրոպայում, Հայաստանում եւ մնացած եվրոպական երկրներում։ Այսինքն, ճիշտ եմ հասկանում, լինի կրթական հաստատություն Հայաստանում, Երևանում, որի դիպլոմը ճանաչելի լինի եվրոպական երկրներում։ Այո։ Ինձ թվում է, ես վստահ եմ ավելի ճիշտ, որ Հայաստանի առողջապահության նախարարությունը եւ կրթության նախարարությունը եւս ձեզ կաջակցեն ձեր ծրագրերում, որովհետեւ իմ հյուրը եղել է նաև առողջապահության նախարար Անահիտ Ավանեսյանը եւ ասաց, որ նախարարությունն այս պահին կարևորում է եւ իրականացնում է մի շարք ծրագրեր այդ ոլորտում։ Հոգեկան առողջության եւ գուցե եւ դեր առաջիկա այցերի ժամանակ այդ հարցը շատ հեշտությամբ կարողանանք կարգավորել։ Այս դեպքում, քանի որ դուք եկել եք Լեհաստանից, հոգեկան, հոգեբանական խնդիրներ այնտեղ հիմա այս պահի դրությամբ շատ ավելի ցայտուն կարող են դիտարկվել, մասնավորապես ուկրաինացիների, Ուկրաինայի ժամանած միգրանտների ֆոնին։ Ինչ վիճակ է ձեր երկրում։ Դե պետք է ասել, որ հասարակությունը ընդհանրապես, կարելի ասել սկզբից, երբ որ պատերազմը սկսվեց, շատ ջերմ կերպով ընդունեցին ուկրաինացիներին, պետք է ասել, որ 2 միլիոն ուկրաինացիներ տեղափոխվեցին Լեհաստան եւ ամիջապես ստացան բոլոր հնարավորությունները, թե բժշկների գնալու, թե սովորելու, թե բնակարանները եւ այլն։ Սկզբի մի քանի շաբաթը դա շատ նույնիսկ քաջալերի չէր բոլոր նրանց համար, ովքեր որ դա տեսնում էին կողքից, բայց հիմա գնալով մի քիչ դժվարանում է խնդիրը, որովհետև դե հարցը լուծված չի, չգիտենք ինչ է լինելու հետագայում։ Ժողովուրդը սկզբից շատ էմոցիոնալ կերպով արձագանքեց այդ ինչ որ դրան ինչ որ տեսնում էր, բայց հիմա հարցեր կան շատ, ինչ անել հետագայում, ինչի կարող է դա դարձնել, ասենք այդ ատմոսֆերան, այդ մթնոլորտը, որը որ գնալով խթանում է լեհերի եւ ուկրաինացիների մեջ, չգիտենք ինչպես կվերջանա։ Դրա համար հիմա իմ կարծիքով հասարակությունը բախվում է տարբեր խնդիրների հետ կապված, հոգեկան ոլորտում ոնց որ խնդիրների հետ կապված հարցերի, թե միգուցե հետագայում հնարավոր կլինի լեհերի եւ ուկրաինացիների մեջ բարիդրացիական հարաբերություն։ Այո, շատ շնորհակալություն ցուցան համար, թե գնալով ավելի կթշնամանան, տեսնենք թշնամություն լեհերի եւ ուկրաինացիների միջեւ։ Այսինքն խնդիրները, որոնք արդեն նշмарվում են, տեսանելի են, որոնք են, ինչ տիպի խնդիրների են բախվում լեհերը, որ առաջի խնդիրը կապված է լեհերի եւ ուկրաինացիների պատմության հետ, որովհետեւ այդ պատմությունը շատ դժվար է, եղել են հատվածներ պատմության մեջ, որոնց ժամանակ որ ունեցել են շատ վատ փոխհարաբերություններ այդ երկու պետությունները, դա մի կողմից, մյուս կողմից դե իմ կարծիքն է դա, լեհերը սկզբից ուզեցին շատ օգնել, բայց ժամանակի ընթացքում ոնց որ զայրանում են մի քիչ, որ օգնությունը այդ շատ ոնց որ բարակ ճանապարհը օգնության եւ ոնց որ գորալու մեջ, ինչպես ասեմ հայերեն, որ ոնց որ մի քիչ զայրանում են, որ հիմա ոչ միայն օգնության մասին են խոսում, այլ իրենք ցանկություններ են տարբեր երբով պահանջներ շնորհակալություն խոսնելից պակասում, դե գիտեք, եթե պահանջների ենք բխվում, ոչ ոք էլ չի սիրում նման պարագա, որից մեկը մի բան պահանջում է, ամփոփելով այդ մասը, լեհերը մի կողմ մի շատ են ուզում ակնել, բայց մյուս կողմից ուղղակի վախենում են, որ եթե չլուծվի այդ հարցը, օրինակ եվրոպական միության մնացած երկրների օգնությամբ, դե լեհերը չեն կարող միայն 2 միլիոն մարդ պահել, ուսում քի ուղարկել, բրշկել եւ այլն եւ այլն։ Խոսքով գնալով դժվարանում է պարական, թե այդ օգնությունը մեզ չի խանգարի։
ասենք հենց դրա պատճառով, որ ավելի պահանջատեր չեն դառնա ուկրաինացիներ, այսինքն Լեհաստանում։ Կամ դա չի ոնց որ ստեղծի պակասներ լեհերի համար, այլ տարբեր ոլորտներում կյանքի։ Բայց այդուամենայնիվ ուկրաինացիները Լեհաստանում համարվում են էժան աշխատուժ։ Ձեր բոլոր սպասարկման կետերում մեծ մասում ամեն դեպքում ուկրաինացիներ։ Շատ ճիշտ է, դրա համար էլ ասենք պետք է մյուս կողմն էլ տեսնել, միգուցե դա Լեհաստանի համար վերջում լավ ավարտվի, բայց չգիտենք, որովհետև առաջեմ բոլորը մտածում են, որ միգուցե ուկրաինացիներից շատերը գնան ուրիշ երկրներ, որովհետև ունեն հնարավորություն, հենց բոլոր երկրներում ունենալու են նույն հնարավորությունները օրենքի հետ կապված, բայց շատերը մնում են Լեհաստան լեզվի պատճառով եւ մոտիկության պատճառով, որ կարողանան գնալ գան, եւ լերի համար դա հույս է, որ կունենան աշխատողներ, բայց տեսնենք։ Այս դեպքում Ռուսաստանի նկատմամբ կիրառվող պատժամիջոցները նաև ինչ ազդեցություն են թողնում եվրոպական երկրների, այդ թվում հենց Լեհաստանի վրա, որովհետև թանկացումներն ամեն դեպքում ըստ մամուլի ձեր երկրում եւս եղել են եւ դրանք անխուսափելի են։ Թանկացումները վերջ տարվա ընթացքում 10%-ից բարձր են, ընդհանուր առումով ասած բոլոր իրերի մասին եմ խոսում, դե զգում ենք բոլորս էլ, որովհետև դա կապված օրինակ վարելանյութի հետ, գների հետ, գները շատ բարձրացել են, գազը, որը որ Ռուսաստանից էր բավականին մեծ չափով Լեհաստան գալիս, մի խոսքով երևում է տարբեր ոլորտներում, որ պատժամիջոցները երկու կողմին են վնասում։ Հայերի նկատմամբ ինչ վերաբերմունք կա Լեհաստանում եւ ինչ գիտեն ընդհանրապես հայերի պատմության, հայոց ցեղասպանության վերաբերյալ։ Դա շատ հետաքրքիր հարց է, որովհետեւ ես շատ եմ սիրում հենց այդ մասին զրուցել, չգիտեմ ինչի, նույնիսկ այլ ասել գիտեմ ինչի, որովհետեւ հայկական հայերը եւ լեհերը ունեցել են շատ լավ ջերմ հարաբերություններ նույնիսկ 16-րդ դարից սկսած, դրա համար լեհերը պատկերացնում են հայերին որպես լավ կրթված, ասենք ունակություններ ունեցող աշխատող ժողովրդի հետ, բացի դրանից շատ հին հայեր կան, որոնք որ ունեն լեհական ազգանուններ, օրինակ Էվիչ վերջացող ազգանունները Լեհաստանում հայկական ազգանուններ են, ու քանի որ շատ հայեր կան լեհ հայ արմատներ ունեցող, ասենք ինչպես Ֆրանսիայում Շառլ Ազնավուրը, այդպես էլ Լեհաստանում կան մի քանի ճանաչված մարդիկ, որոնք որ ասում են իրենց հայ լինելու մասին, դե դրա պատճառով էլ ջերմացնում են հայերի նկատմամբ վերաբերմունքը, իհարկե։ Իսկ տեղեկություններ, ցեղասպանություն, հայերի պատմություն, այդպես այնտեղ տեղեկացված են, թե ոչ։ Այո, դե գիտեք, Լեհաստանում լեհերը իմ կարծիքով համոզված չեմ, բայց առաջի օտար երկրներից մեկն էր, որը որ տեղեկացնում էր հենց եղերնի մասին, մի գիրք կա, որը նույնիսկ դպրոցներում են կարդում աշակերտները, Փշդվյոշնյա, որտեղ որ նկարագրված է ոնց որ բանը կատարվում է Բաքվում եւ Սումգայիթյան եւ Բաքվի դեպքերի մասին, այո, եւ պատմում է հենց ինչ որ կատարվում հայերի հետ, մի խոսքով դե ինչպես բոլոր երկրներում, ոչ բոլորը իմ կարծիքով գիտեն այդ մասին, բայց կրթված անձը Լեհում, Լեհաստանում ահագին տեղեկություններ ունի հայերի եւ եղերնի մասին։ Եվ եթե ամփոփենք այս դեպքում տարածաշրջանի մյուս երկրների համեմատեսեք, վրացիները հիմա շատ ավելի շատ են Եվրոպայում, այս վիզաների ազատականացումից հետո ավելի շատ են անարգել մտնում են եվրոպական երկրներ։ Այս դեպքում վերաբերմունքը հայերի եւ վրացիների նկատմամբ, որովհետեւ Լեհաստանում տաքսու վարորդների մեծ մասը ուկրաինացիներ ու վրացիներ են։ Ճիշտ է, շատ վրացիներ կան, դե գիտեք, հայերը նույնպես ունեն նույն հնարավորությունները ուկրաինացիների եւ վրացիների հետ, դա դրա անունը, ասենք, արագ ճանապարհ է ձեռք բերելու համար օրինակ աշխատանքի իրավունքի, հենց նույն ոնց որ օրենքն է վերաբերվում հենց հայերի, վրացիների եւ ուկրաինացիների համար։ Բայց վրացիները շատ են սիրում լեհերին, որովհետև լեհերը չեն սիրում ռուսներին, դրա համար կարելի ասել դա ոնց որ իրենց մտերմացում է ավելի շատ։ Եվ եթե ամփոփենք, դուք էլի տեղեր ունեք Երևանում այցելելու, եւ ինչպես է գրաֆիկը կազմվել ձեր եւ ձեր հետ եկած ձեր գործընկերների, այսինքն ինչպես եք ընտրել, որտեղ գնալ, ուր գնալ,
հատուկ ուսումնասիրել եք, թե պարզապես դուք որպես խմբին ուղեկցող, բերող Հայաստան, դուք ինքներդ եք որոշել։ Ես մի կողմից իհարկե ունեի իմ ծրագիրը ինչ ենք անելու, որ իրենց հետաքրքիր անցնի այդ ժամանակը, բայց իրենք էլ շատ տեղեր ունեին, որտեղ ուզում էին գնալ, օրինակ Ծիծեռնակաբերդը, առաջի տեղներ, որը որ ուզում էին այցելել, Տաթևը նույնպես, շատերը ուզում էին գնալ Գյումրի, ես Գյումրիից եմ, ծնվել եմ Գյումրիում, բայց չէի պատկերացնում, որ կուզենան հյուրերը գնալ, վերջապես գնացինք, որովհետև իրենք շատ էին ուզում տեսնել, և ես էլ շատ հուզված էի, որ այդքան փոփոխություններ են կատարվել Գյումրիում, մի խոսքով, որ ամփոփում ենք ամբողջ 6 օր ենք Երևանում, շատ ժամանակ տրամադրեցինք տարբեր տեղեր գնալու, գնացինք, ինչպես ասեցի, Տաթև, ճանապարհը շատ երկար, բայց երևի ավելի ամենատպավորիչ տեղերից մեկն էր իրենց համար. Եվ կարևորը դա է, որ իրենք բոլոր ուզում են հետ վերադառնալ։ Ծրագրեր ունեն, հիացած են հայկական կերակուրի, մտերմության և այլն, ընդհանրապես ամբողջ այս ատմոսֆերան շատ իրենց ուզում է, ու համոզված են, որ նույնիսկ մի քանի ամսվա ընթացքում հետ կգան, և հետո կսկսենք հանդիպումներ կապված այդ մասին, թե ինչպես կարելի է փոխհարաբերությունները մտերմացնել բիզնեսի ոլորտով։ Շնորհակալություն։ Շնորհակալություն հրավերի համար։ Ես հիշեցնեմ, որ իմ հյուրը բիզնես խորհրդատու, հոգեբան, Լեհաստանի հոգեբուժների ասոցիացիայի անդամ Արմեն Մեխակյանն էր։ Հաջողություն։